Բարև բոլորին։ Այսօր կգործենք այս նախշը, որով կարող եք գործել շուտով գարունը, գարնանային բլուզներ, ամառային բլուզներ։ Սա հաստ է թելը, դրա համար այսպես է երևում։ Եթե դուք բարակ նուրբ թելով գործեք, ինձ թվում է ավելի ինքը նուրբ կլինի։ Սա ետևամասը, սա դիմացը, այսպես ինքը մի փոքր ավելի սփռված է լինում, քան այսպես հավաքված։ Նախշը բաղկացած է 12 օղակից և 2 շարք բարձրությունից։ Ես այստեղ հավաքել եմ արդեն։ Մեզ հարկավոր է նաև երրորդ շուղը։ Ովքեր որ սիրում են այդպես երրորդ շուղով աշխատել, ապա կարող եք օգտագործել։ Հիմա ես ցույց կտամ ինչպես։ Ես ընդհանրապես չեմ սիրում երրորդ շուղով օգտագործել, հա, ինձ համար ավելի հարմար է այսպես արանքներից։ Մեկ ուղիղ, երկուսը միասին, առաջին շարքն է սա։ Ես այստեղ մոռացա նշեմ։ Ես հավաքել եմ այստեղ 12-ի բաժանվող թիվ 24 և 2 անկյունների համար։ Երկու շարքը ընդամենը գործում եք մեկ ուղիղ, մյուսը թարս, սա ոնց որ հիմք է մեր նախշին, եթե դուք գործեք, այդպես պետք է սկսեք։ Եվ արդեն հիմա նախշը, մեկ ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ, թել ենք վերցնում և երեքը առանձնացնում ենք, թողնում ենք դեպի մեզ, թելը չմոռանանք, գործում ենք հետևի երեքը, մեկ, երկու, երեք, և հետո դիմաց։ Ես այս պահերը դրա համար չեմ սիրում, հիմա ես ցույց կտամ ես ինչպես եմ գործում, և դիմացի երեքը։ Սա եղավ արդեն խաչաձևեցինք։ Հիմա թել ենք վերցնում կրկին, սա շրջում ենք, եթե դու գործում եք մեկ ուրիշ կերպ թարսերը, ուրեմն շրջելու կարիք չկա։ Եվ երկուսը միասին գործում ենք դեպի աջ։ Եվ մեկ ուղիղ։ Ահա, սա մեր նախշն է։ Երկրորդ նախշը, հիմա ցույց տամ ես ինչպես եմ այս անցումներ անում։ Մեկ ուղիղ, երկուսը միասին գործում ենք դեպի ձախ, թել ենք վերցնում, այս երեքը ես վերցնում եմ այս շուղի վրա, գործում եմ հաջորդի երեքը, ինձ թվում է այդպես ավելի արագ է ստացվում, հետո երեքը ետ եմ վերցնում նորից, և այսպես, ահա, ոչ մի երրորդ շուղ չեմ օգտագործում ես, երկու և երեք, կրկին թել ենք վերցնում, այս երկուսը շրջում, երկուսը միասին աջ, և մեկ ուղիղ, վերջինը թարս։ Բոլոր թարս երեսները գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Մեր նախշի երրորդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք երկուսը միասին դեպի ձախ, թել ենք վերցնում և 8 ուղիղ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, թել ենք վերցնում և երկուսը միասին աջ, փոխում ենք դիրքերը, որպեսզի գործենք երկուսը միասին աջ։ Կրկին, երկուսը միասին ձախ, լուսավորը, քանի որ ձմեռը անընդհատ մռայլ է, երկուսը միասին
Ձախ թելենք վերցնում եւ 8 ուղիղ 3 4 5 6 7 եւ 8 թելենք վերցնում եւ 2-ը միասին աճ Աճը դա ոնց որ տակից պետք է հանեք եւ դարձ Հաջորդ երեսը ամբողջությամբ գործում ենք թարս։ Հաջորդ երկու շարքը բացարձակը հեշտ են։ Ամբողջը գործում եք ուղիղ, թարս երեսը գործում եք թարս։ Այսպես ամբողջը գործում եք ուղիղ։ Գործենք երկու շարքը։ Հաջորդ շարքը գործում ենք։ Մեկը հանում ենք, մեկ ուղիղ, թել, երկուսը միասին, աճ, 6 ուղիղ, 3, 4, 5, 6, երկուսը միասին, ձախ, և թել ենք վերցնում։ Մեկ ուղիղ կրկին մեկ ուղիղ թել երկուսը միասին աճ 6 ուղիղ երկուսը միասին ձախ Թելենք վերցնում եւ 1 ուղիղ։ Վերջինը թարս։ Այդ թարս երեսը ինչպես միշտ թարս։ Եվ 9-րդ շարքը առաջինը հանում ենք։ 2 ուղիղ։ Թելենք վերցնում։ 2-ը միասին աճ։ 4 ուղիղ։ Երկուսը միասին ձախ թելենք վերցնում եւ 2 ուղիղ։ Սա մեր նախշն է։ Կրկին 2 ուղիղ թելենք վերցնում երկուսը միասին աճ 4 ուղիղ 2-ը միասին ձախ թելենք վերցնում եւ 2 ուղիղ Վերջինը ինչպես միշտ թարս եւ թարս երեսը գործեն Ահա հաջորդ շարքը արդեն գործում ենք առաջին շարքից ինչպես որ մենք գործեցինք Ընդհանրապես այսքանն է 10 շարք։ Այսօր այսքանը մինչ նոր տեսանյութ։